Moscova-ում տեղի ունեցած հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հոբելյանական գագաթնաժողովում վարչապետ Նիկոլ Փաշինյանը խոսել է ՀԱՊԿ անդամ երկրների կողմից Ադրբեջանի զենքի վաճառքից։ Մենք երկար ժամանակ ասում էինք ՀԱՊԿ անդամ երկրներին, որ զենք չվաճառեն Հայաստանի համար ոչ բարեկամ պետությանն Ադրբեջանին, վերջնարդյունքում այդ զենքերն ուղղվեցին Հայաստանի եւ հայ ժողովրդի դեմ։ Դա խնդիր է, դժգոհել է Փաշինյանը։ Նրա խոսքով ՀԱՊԿ անդամ երկրների արձագանքը 44-օրյա պատերազմի ժամանակ եւ պատերազմից հետո այդքան էլ չուրախացրեց հայ ժողովրդին։ Փաշինյանը միևնույն ժամանակ կարևորեց Ռուսաստանի Հայաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի ջանքերն ուղված պատերազմի դադարեցմանը, նաև ցանկանում եմ ընդգծել, որ մենք հետևողական ենք նոյեմբերի 9-ի Երակոմ համաձայնագրին եւ 2021 թվականի նոյեմբերի 26-ի եւ դեկտեմբերի 11-ի համաձայնագրերին։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ երկրների առաջնորդները համատեղ հայտարարություն են տարածել անդրադառնալով ՀԱՊԿ պատասխանատվության գոտում սահմանների անվտանգությունն ապահովելու անհրաժեշտությանը։ Հայտարարության մեջ նշվում է, որ ՀԱՊԿ-ը պատրաստ է ապահովել իր սահմանների անվտանգությունն, այդ թվում Աֆղանստանում եւ կազմակերպության անդամ երկրների այլ արտաքին սահմաններին անհանգստություն պատճառող իրավիճակի ֆոնին։ Հայտարարության մեջ նշվում է նաեւ, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ երկրները պատրաստ են ՆԱՏՕ-ի հետ պրակտիկ համագործակցություն հաստատել։ Լիբանանում մայիսի 15-ին կայացած խորհրդարանական ընտրությունների նախնական արդյունքները հայտնի են։ Լիբանանի ազդակորաթերթի գլխավոր խմբագիր Շահան Գանտարյանը տեղեկացրել է, որ 6 հայ падգամավոր կլինի խորհրդարանում։ Խորհրդարանացած հայ գործիչներից 3-ը դաշնակցության տեկնածուներն են, նրանք անցել են Լիբանանի տարբեր քաղաքական ուժերի հետ կնքված ընտրական դաշինքի ցուցակներով։ Մեկ հոգի անցել է լիբանանյան ուժեր կուսակցության ցուցակով, հայ կաթողիկե համայնքին վերապահված աթորը կզբաղեցնի Ժան Թալուզյանը, իսկ Փոլա Յակուբյանն անցել է ձևավորված հասարակական շարժման ցուցակով։ Սրանք խիստ նախնական արդյունքներ են, պաշտոնական կանն դեր հրաապարակված չէ, ասել է Գանտարյանը։ Եվրոպական միություն Հայաստան գործընկերության խորհրդի 4-րդ նիստը տեղի կունենա մայիսի 18-ին Բրյուսելում, նշվում է, որ նիստի ընթացքում քննարկվելու են երկկողմ հարաբերությունները եւ քաղաքական հարցեր։ Եվրամիության անդամ երկրները եւ Հայաստանը մտքեր կփոխանակեն համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի իրականացման ընթացքի, ինչպես նաեւ տնտեսական եւ ներդրումային պլանի վերաբերյալ։ Քննարկվեն քաղաքական երկխոսության ժողովրդավարական օրենքի գերակայության եւ այլ կարեւոր հարցեր։ Գերմանիան պլանավորում է ռուսաստանյան նավթի ներմուծումը դադարեցնել մինչև տարեվերջ, նույնիսկ եթե Եվրամիությունը պատժամիջոցների հաջորդ փաթեթի շրջանակներում չկարողանա պայմանավորվել համաեվրոպական ըմբարգոյի սահմանման շուրջ։ Կանսլեր Օլաֆ Շոլցի վարչակազմն արդեն փնտրում է այլ ընտրանքային մատակարարների եւ վստահ է, որ կկարողանա մյուս լոգիստիկ խնդիրները լուծել հաջորդ 6-7 ամսվա ընթացքում։ Գերմանիայի կառավարությունը մտադիր է իր ազգային պլանն առաջ մղել Եվրամիության հակառուսական պատժամիջոցների շրջանակներում, հավելել են գործակալության զրուցակիցները, բայց չեն ճշտել, թե որ երկրները կլրացնեն դեֆիցիտը։ Նորվեգիայի հավաքականի եւ Դորտմունդի Բորուսիայի հարցակվող Էրլինգ Հոլանդը ամառային տրանսֆերային պատուհանի ժամանակ կտեղափոխվի Մանչեստր Սիթի, գերմանական ակումբից հեռանալուց առաջ նորվեգացին այցելել է գիշերային ակումբ։ Ֆուտբոլիստը պարել է երկրպագուների հետ, հատկանշական է, որ նա եղել է Դորտմունդյան ակումբի մարզակուստով։